Մեր սրտի մեջ շատ տեսակ-տեսակ հարցեր ունենք։ Եվ երբեմն այդ հարցերը ծարս են լինում, եւ մենք չկարողանալով ճիշտ կողնորոշվել շփոթվում ենք։ Ես երկու օգու խոսակցություն եմ լսում, երկուսն էլ իմ բարեկամներն են։ Մեկը ասում է, գիտես, ավելի հեշտ չի, որ Աստված երկնքի մեջ գրեր Հիսուս, բան, մարդիկ նայեն, տեսնեին, որ աստղերով այդ բանը գրված է եւ Աստծոն հավատային։ Այն մեկն էլ ասում է, գրած է, չէ, հա, ասում է, 15-րդ Սաղմոսի մեջ առաջի տունը ասում է, երկինքը Աստծո փառքն է պատմում։ Դու որ նայում ես երկնքին, ի՞նչ ես տեսնում, սիրելիս։ Դու մտածում ես ինքն իրան այդ աստղերը առաջացան, ինքն իրան երկրի վրա համապատասխան կյանք եղավ։ Ճիշտ, այդ հիմարացման գաղափարախոսությունը 19-րդ դարի ծնունդը, այս անիմաստ բաներ էին ասում ու մարդիկ դրան հավատում էին։ Մենք գիտենք, որ գիտությունը գործ ունի անկենթան աշխարհի հետ, որտեղ շարունակաբար կրկնվում են փորձերը։ Մի դեպք ուզում եմ պատմեմ, որ հիշեմ։ Մենք գիտենք, որ եղբարակցության պատմության համար տարբեր տեսակի վկայություններ ենք հավաքել ու հիմա էլ հավաքում ենք մարդկանց դարձի գալը։ Ինքան տարբեր է, մեկը երազատես է, մեկը տեսիլքա տես է, մեկը ոչ մի բան չի տեսե, իր մեղքերն է տեսե, մեկը հավատացյալների փոփոխությունն է տեսե, ամեն մարդ տարբեր ձևերով դարձի է գալի։ Եվ գիտությունը չի կարա այս հարցերը լուծի, որտեղ փորձերը կամ փորձնական արդյունքները կրկնվող չեն։ Աստվածաբանությունը մի հետաքրքիր գիտություն է, որ մենք անվանում ենք հայտնություն։ Այսինքն, եթե ընդունենք, որ Աստված կա, մենք Աստծոն չենք կարող ճանաչել։ Մենք Աստծո մասին այնքան կարող ենք ճանաչել, ինչքան որ Աստված հայտնի։ Օրինակ ես համակարգիչ ունեմ, այդ համակարգիչը ես միացնում եմ, գրում եմ Համլետի համակարգիչ։ Ես չեմ գրել որ թվի ծնունդ եմ, ինքը չգիտի ես որ թվի ծնունդ եմ։ Բայց որ գրեմ ծնվել է 1947 թվականին, այդ համակարգիչը կիմանա ես երբ եմ ծնվել։ Հետաքրքիր է այս հարցը, շատ էական է, որ մենք հասկանանք, ընկալենք, որ մեր շրջապատող աշխարհը տարօրինակ հայտնություն ունի։ Օրինակ աշխարհի ամենամեծ կենսաբանը, որ այդ կենթանիներին, անասուններին, միջատներին տեսակավորելա, ասում է, շատ հետաքրքիր է, որ զարգացման տեսությունը, բայց հենց քննես, նկարես, ուսումնասիրես թիթեռի թևը, այդ բոլոր տեսությունները ջուրը կընկնեն։ Ինչի համար? Որովհետև թիթեռի թևը մեր Տերը նկարել է, որ ես ու դու նայենք ուրախանանք։ Դա տրամաբանական չի։ Գույները, շրջանակները, այդ նախշերը եւ այդ նախշերի սիմետրիկությունը հատուկ Տերը սարքել է, որպեսզի մարդիկ նայեն, տեսնեն եւ իրեն վստահեն։ Ես մի բան եմ ձեզ ասեմ ու առաջ գնանք։ Այս հայտնությունը ի՞նչ է։ Ճանաչողության ձև։ Երբ որ Աստված ինքը հայտնում, պատմում է մեր մասին, իր մասին, իր ծրագիրը մեր հանդեպ, իր գործը, իր գործնեությունը, գործերակերպը մեր կյանքի մահվան հանդեպ, հայտնությունները տարբեր են լինում։ Օրինակ անցյալ օրը մեր ջեման պատմում էր, որ իր մաման մահանալուց հետո ինքը շատ աղոթքար է, ասել է, ինչ կլինի, ինձ պատմի, թե դու երբ տեսար Հիսուսին, ասել է, հաջորդ օրն եմ տեսել։
ինչ կրնի ինձ պատմի թե ինչ ա մահը շատ ա խնդրե պատմելը ինքը շատ ուժեղ է ժամանակ հիշողություն ուներ ասում է հենց վեր կացա մոռացա ես տեսա որ աստված դա գաղտնիքա պահ է որ մենք չիմանանք ուրեմն մարդիկ կա որ կարող են երազներով կողնորոշել մարդիկ կա տեսիկներով բայց իմ նման խեղճու կրակ մարդն էլ ուրիշ ձևի է առաջնորդվել որ ես կպատմեմ բայց պետք է մենք իմանանք որ աշխարհում կան զանազան գրքեր որ աստված գրել է օրինակ բնությունը բնությունը երբ որ դու ուսումնասիրում ես դու խոնարհվում ես դու խոնարհվում ես եւ տեսնում ես որ աստված կա Այսօր մեր ժամանակի ամենամեծ կենսաբանը Բեհեանոնով մի մարդ է ամերիկացիայինքը ուրեմն այս մարդը ինչ է ասում ասում է այդ բակտերիաները շարժիչ ունեն եւ այդ շարժիչը 14 կամ 21 մասեր ունի ասում է դուք ինչ եք մտածում որ առաջ մի մասն առաջացած հետո մի մասը հետո մի մասը Հետո առաջացել է շարժը, չէ՞, դա ցնդաբանություն է։ Դա չի կարող։ Դա նույնն է, նա թե ասես Աստված կա ուրիշ մի ձևով։ Եվ այդ շարժիցը ցույց է տալի, արագ-արագ պատածվում է։ Ո՞նց կա այդպես բանը։ Եվ ես ասեմ, որ քիչ գիտությունը մեզ Աստծուց հեռացնում է։ Օրինակ մարդիկ մտածում են, մարդը բաղկացած է բջիջներից։ Հետո միլիարդավոր բջիջներ հավաքվե մարդ են դառը։ Այսօր գիտությունը լրիվ ուրիշ մի հատ բան է։ Օրինակ բջիջի մեջ կորիզը կա։ Ոնց որ ծվի դեղնուցը, չէ՞։ Այդ դեղնուցը սպիտակուցից բաժանում է մի բան, որին մենք ասում ենք թաղանթ, չէ՞։ Այդ թաղանթը ավելի բարդ է, քան աշխարհում եղող բոլոր աստղերը իրար հետ։ Հրաշտացում են թաղանթը։ Հետո մտածեցան, երբ որ ուսումնասիրեցին, գիտությունը զարգացավ, տեսան այդ թաղանթը ամեհի ինֆորմացիայի աղբյուրը։ Ես մի հատ կարճ բան ասեմ, այդ գիտությունը երբ որ արեցին, մաթեմատիկայում առաջացավ թաղանթների տեսություն, սա մի հատ հսկա տեսություն է։ Այդ թաղանթը գիտի ում թողի, ում բռիչ թողի։ Ո՞նց թե գիտի այն մարդը։ Սա շատ մեծ բան է։ Եվ այս գիտելիքների հաղորդումը եւ կուտակումը հսկա ինֆորմացիաների կուտակումը ուրեմն այս ասեմ ու վերջացնեմ ուրեմն քիչ գիտությունը եւ բջիջի ինչա զունը հա զուն դեղնուց սպիտակուց մեկել թաղանթ հենց գիտությունը զարգանում հա տեսնում են այս թաղանթի Պարունակությունը շատ խորհրդավոր ավելի բարդ է, քան տիեզերքում գոյություն ունեցող բոլոր աստղերը իրար հետ վերցրած։ Ուրեմն, փոքր գիտությունը, փոքր գիտությունը մեզ կարա Աստծո հեռացնի։ Մի քիչ խորանալը, մի քիչ արթուն մնալը մեզ կարող է Աստծոն մոտեցնել։ Եվ այսօր ուզում եմ, որպեսզի մենք հայտնության մի ուրիշ ձև ճանաչենք, որը մենք անվանում ենք Աստվածաշունչ։ Սա շատ կարևոր բան է։ Կանայի հարսանիքից սկսեց Հովանես երկրորդ գլուխը։ Ասում է, այդ հարսանիքում Հիսուսը իր փառքը հայտնեց։ Ես չգիտեմ, ձեր մոտ եղել է, որ հյուրեր են եկել, գինի չեք ունեցել։ Եղել է, էլի սաղիս։ Հարմար չի այդ մարդուն գինի չտալը, բայց ոչ ոք չի լցնի գինին տնի, աղոտ քանի ջուրը լցնի տնի, աղոտ քանի գինի դառնա հյուրասիրի։ Ես որ աթեիստական ինստիտուտ համալսան էի գնում, աթեիստ էի, համալսանում սովորում էի, մեր դասախոսն ասում էր, շատ ուստամարդ էր, շատ վարպետ քարոզիչ էր, անաստված ասում էր Հիսուսը գաղտագողի մի քիչ մարգանցով կա քծեց այդ տղեկից շատ հետաքրքիր տղաներ կային մեկն ասեց բայց մարգանցով կե խմեին կտային այդ տիրոջ գլխին գասին լիսի չես մեզ տալի
Գիտեք, շատ հեշտ է սուտի բաներն ասելը, բայց այդ ասելուց հետո պատասխանատվությունը վերցնես եւ կարողանաս այդ ասածից պատասխանը տաս, շատ ավելի դժվար է։ Ուրեմն աստվածային փառքը հայտնվեց 2016 տարի առաջ եւ հայտնվեց Սուրբ Հույս Մարիամի արգանդով։ Դայք, ես Մարիամ, ի՞նչ անում, հիշում եք, վերակենում գնում է իրա բարեկամի մոտ, Եղիսաբեթի, հիշում եք, Եղիսաբեթն ի՞նչ ասում, ասում է, ես ի՞նչ եղավ, ին տիրոջս մաման է եկել մոտ, դա չորնող մանա, տիեզերքը ստեղծող Աստծո մաման եկել է իրանց տուն, ահրելի բանա, սա շատ մեծ հայտնություն է, հիշում եք, երբ որ Հիսուսը ծնվեց, ի՞նչ արեցի, գոմում էին, փաթաթեցին շորերի մեջ, հա, եւ դրեցին անասնակերի այդ ամանի մեջ, մի քիչ հետո գալիս են հովիվները, սրանք չեն հետաքրքրվում, թե մամա, պապա, էս ինչ են ինչ, գալիս են, այդ երեխոն տեսնում են, Աստծուն փառք են տալի, որտեղ այդ երեխեն նույն Աստվածն է, որ երկիրն ու երկիրը ստեղծել։ Մի քիչ հետո գալիս են թագավորները, որոնք քաղաք թագավորության համ քրմապետներն էին, համ էլ թագավորները, սրանց մոգ էին անվանում։ Ուրեմն մոգերը համ կրոնական իշխանություն ունեին, համ էլ թագավորական իշխանություն, սրանք գալիս են նվեր, հարստություն, թողնում են դուրսը, գալիս են, ընգնում են այդ երեխու մոտ ու երկրպական, այսինքն պաշտոն, այդ երեխեն հայտնություն է, Աստված հայտնություն է, սա շատ մեր կյանքը կարա փոխի այս գաղափարները, որ հետո կտեսնենք, թե ինչպես փոխվեց ուրիշ մարդկանց կյանքը։ Հովանես 21-րդ գլխի մեջ, երբ որ Հիսուսը արդեն մահանում է, հարցն առնում, գրած է, Հիսուսը ինքը իրեն հայտնեց իր աշակերտներին, հետաքրքիրը, սա հայտնությունն է, հիշում եք այդ կանայք վերկացան եկան աշակերտներին պատմեցին, ասեցին Հիսուսին ենք տեսել, հարցն առե, իրանք ինչ ասեցին, հիշում եք, այսօրվա թարգմանած հայերեն ինչ են ասել, հա ասեցին, լավ է կարե, եկեք նստեք, մի բաժակ սուրճ խմեք, հանգստացեք, մի քիչ քնեք, ուրիշ ձևի ավետարանը, գրած է նրանց ցնորական գաղափարներ թված այդ կանանց պատմությունը, պատմելը, ինչի համար, չնուխմանա, որտեւ իրենք տեսան Հիսուսի մահը ստույգը, եւ Հիսուսը ինքը իրեն հայտնում է իր աշակերտներին։ Պողոս Առաքյալը, երբ որ իր քարոշչությունը ավարտած է համարում, ի՞նչ ասում, ես մեր եղբայրներին հայտնեցի Աստծո ամբողջական կամքը, Աստծո կամքը, այսինքն Պողոսը, որ Հիսուսի հայտնությունից էր ստացել ամեն բան, հիմա հայտնում է Աստծո կամքը։ Հռոմեացիս գլուխը ավելի կոնկրետ է խոսում Աստծո կամքի մասին։ Հռոմեացիս ուղերձը ասում է, որ Աստծո մասին ինչ որ պիտի իմանանք, Աստված մարդկանց հայտնելը։ Ուրեմն ոչ ոք չի կարող ասի, թե ես չեմ լսել, ես լավ չեմ իմացել, որովհետև ինչ որ Աստծո մասին պետք է իմանալ, իրենց մեջ հայտնի է, որովհետև Աստված այդ բանը իրենց հայտնեց։ Աներևույթ բաները աշխարհի սկզբից ստեղծվածներով իմացվում են, տեսնվում են, այսինքն Աստծո մշտնջենավոր զորությունը, Աստվածությունը, որպեսի անպատասխանի մնան։ Թեև իրենք Աստված կճանաչեին, բայց Աստծո պես չփառավորեցին, ուրեմն հայտնությունը բոլորին է հայտնի։ Եվ Աստծո օրենքը բոլորին է հայտնի, մեկը գրավոր է տանենքը ունի Մովսեսի ձեռքի տված, մեկը ունի խշմտանքի միջոցով, մեկը
իրարու հանդիմանելու եւ թույլ տալու միջոցով ան աստված մարդիկ ասում են այս բանը վատ է ի՞նչ գիտես աստված է իր սրտի մեջ դրել այս բանը պետք է անեիր ինչի՞ չարիր եւ այս բանը նրանց սրտի մեջ աստված ամուր կերտելով դրել է որովհետեւ իրենք գիտեն բայց ի՞նչ եղավ իրենք աստծուն ճանաչեցին բայց աստծո պես չփառավորեցին կամ շնորհեկալ չեղան ապա իրենց խորհուրդների մտքերի մեջ ունայնացան նրանց սրտերը անմտությունով խավարեց իրենք իմաստուն են ասելով հիմարացան անեղծ աստծո փառքը փոխեցին նմանցնելով եղծանելի մարդի թռչունների չորքոտանների սողունների պատկերին դրա համար էլ աստված պղծության մատնեց նրանք նրանց ես դպրոց եկել եմ գնում այդ կենսաբանությունից այդ էվոլյուցիայի տեսությունն էինք անցնելու հələ չենք անցել երբ որ ես տանը չէի ես հերս դասագիրքս վերցրել նայել է մի օր ինձ կանչեց ասեց այ տղա ես չգիտեմ թե դու ինչ ես սովորում բայց չասես թե իմ նախնիները կապիկ են եղել Ես մարդ եմ դարել, այդ բաները չասես, ամոթ բան է, ոնց թե մեր պապերը կապիկ են եղել, իշքի, տգետ բան է, ես տենց ուղղս աթեիստական էր, մտածողությունս աթեիստական, դաստիարակությունս աթեիստական, բայց ես մտածում եմ, որ հերս ամաչում է, ես չեմ ասի Հետո մի քիչ մեծացա, էլի չեմ դարձել եկել, մտածեցի այ մարդ, այս մարդիկ ո՞նց է, որ կապիկների ճակատը լիքը մազա, մեր ճակատը մազ չէ, մազերից են սկսել, մազանու բան է, կապիկը այնքան մտածեց, ճակատի մազերը թափվեցին, հա, ես տեսա անշնորհ տեսություններ, ես էլ այդ չեմ ասեղյակ եք, թե չէ միջուկային ֆիզիկա է շատ սիրում զբաղվում, աշխատում եւ այլն։ Առաջի անգամ Իզվեստիա թերթում տպեցի, որ անհնար է էվոլյուցիայի միջոցով մարդ առաջանալ։ Մարդկությունը առաջացել է Աֆրիկայում երկրաշարժից։ Ինչ ա եղել, երկրաշարժը եղել, որտեղ մարդիկ են ապրում, դե ռադիոճառագայթ ա եղել։ Եվ այդ ռադիոճառագայթը գեների վրա ազդել է, մարդիկ փոխվել են։ Առաջի այս հոդվածը, որ Սովետը թողեց տպեն, իր վրա սարսափելի ազդեց, որտեվ գրած էր անհնար է էվոլյուցիայով մարդ առաջանալ։ Այ քեզ մարդ, ուրեմն ամենահանճարեղ մարդիկ պետք լինեն Չեռնոբիլը եւ այդ խտացված կաթուղտուղները, սրանք ռադիոակտիվ կաթը խմում են, հա։ Եվ վերափոխվում, բայց փոխանակ լավանան գիտեք սաղաթ հիվանդանում են։ Այդ Չեռնոբիլից մի հատ կով էին նկարել, վսից մի հատ ոտ էր կախված։ 5 հատ ոտ ուներ կովը։ Այդ կովը հիվանդ էր, ոչ թե խելացի էր դառել։ Ուրեմն այս փոփոխությունները մեզ շատ տանջանքի մեջ էր դնում։ Հետո փոփոխությունը սկսեց, գիտեք իմ կյանքի բանը, ամենա ծանր էս, սաղ ասում են ինչի ես աստվածամոր այդքան սիրում, որտեղ դրա վրա շատ եմ պայթակղվել, ասում է ինչ, բայց անհնար է, որպեսի կույսը հղանա, մի օր մտածեցի, այ մարդ, եթե ինչ որ հղանում այդ աստվածը, քանն էլ կարա հղանա, տեսի կոչվում աստված հայտնություն, որ աստված հիմարություններս մի կողմ դնելով ինձ հայտնեց անցյալ օրը մի հատ գիտնականի կյանք եմ կարդում ասում է անհնար է կնոջ արգանդի մեջ Y քրոմոսոմ ես մեկն ասում այ մարդ մի հատ տես հլը ինչ ես ասում ասում ի՞նչ եմ ասում այ մարդ դու ասում ես աշխարհի ստեղծողը ոչնչից սարքել է հիմա արգանդի մեջ Y քրոմոսով չի կարող սարքի ասածը հիմարություն է Եսա որ գիտությունը, քիչ գիտությունը մարդկանց կարա աստծո ցերասնի, մի քիչ շատ իմանալը կարա աստծոն մոտեցնի, փառք աստծո։ Շատ հետաքրքիր է
հայտնությունների ձևերը։ Օրինակ Ռոմեացիս թուղթը լիքն է այդպես հայտնություններով երկուսը կարդամ։ Աստված իր սիրը, որ մեր վրա ուներ, հայտնեց։ Հայտնեց։ Մեր վրա ինչ է հայտնե։ Երբ դեռ մեղավոր էինք Քրիստոս մեզ համար մեռավ։ Հիմա իր արյունով արդարացանք։ Հայտնեցին ասա։ Օրինակ ձեզ չի եղել, որ ձեզնից խելոք, ձեզնից սիրուն, ձեզնից հարուստ մարդկանց գնում ասում եք, մենք մեղավոր ենք, հա ասում եք, սաղ ասեմ մեղավոր ենք։ Աստված հայտնել է իր սերը, աման ասում այդ գործ չունես։ Ինչի՞, հիմնական պատճառները շատ են, դաստիարակությունը, ծնունդը, այդ մարդու շրջապատը, շրջապատի մտածողությունը, հա։ Օրինակ ես երբ որ դարձի եկեք, քուրս ասում էր, մեծ քուրս ասում էր, երկու տարի ես քննել եմ, տեսել, տեսնեմ գժի նոպաներ ունես, թե չէ, ինքը մտածում էր, եթե մարդը հավատում է, որ աստված կա, սա կատակ չի, սա լուրջ բան է։ Հիմա երբ որ դուք այդ մարդուն ասում եք, ինքը այդ հայտնությունը չունի, մենք պիտի այդ մարդկանց համար աղոթք անենք, որպեսզի այդ հայտնությունը աստված իրենց տա։ Հաջորդը շատ հետաքրքիր մի հատ հայտնություն եմ ասեմ ու անցնենք մի ուրիշ տեղ։ Ռոմեացիս 9:22-ը շատ հետաքրքիր տուն է։ Ինչ կարող է ասել մեկը, եթե Աստված իր բարկությունը, զորությունը ցույց տալու նախ համբերություն, երկայնմտություն ցույց տա։ Ուրեմն Աստված աշխարհը պետք է դատի, բայց դրանից առաջ հայտնություն ունի, իր համբերատարությունն է ցույց տալի։ Այդ հայերեն լավ բառ կա, ճռո ու լաբարո շխոսողներին համբերում է։ Մենակ ինքը կարա համբերի, մենք չենք կարող։ Երբեմն նեղվում ենք, հա, ու լավ ենք անում, որ նեղվում ենք, մեր տիրոջ թասիբին ենք կանգնում։ Եվ սա շատ հետաքրքիր է, ուրեմն իր հայտնությունն է, որ այսօր անբանիշտներին, այլանդակներին, աստծուն հակառակ մարտանչող մարդկանց չի պատժում։ Այս համբերատարությունը աստծո զորության դրսևորումն է։ Բայց մի հետաքրքիր հայտնություն կա, որ ես ուզում եմ խոսեմ, սա աստվածաշունչն է ամբողջությամբ վերցրած։ Ինչի համար է այսօրվա քարոզը, որ մենք մեր մոտեցումները աստվածաշնչին նկատմամբ ամբողջովին փոխենք, դա աստծո խոսքը է, բոլորս գիտենք, եւ այդ աստծո խոսքը խոսում է մեր սրտի հետ, որպեսզի մենք շտկվենք։ Նա ինչ է ասում Հովհանեսին Պատմոս կղզում. Հիսուս Քրիստոսի հայտնությունը, որ Աստված տվեց իր ծառաներին ցույց տալու համար, ինչ որ շուտով պիտի լինի, եւ իր հրեշտակի ձեռքով ուղարկելով իր Հովհանես ծառային իմաց տվեց, որ Աստծո խոսքի վկայությունը արեց, Հիսուս Քրիստոսի վկայությունը, ինչ որ տեսավ։ Ուրեմն Աստված մարդկանց հայտնություն տվեց, վկայություն տվեց, եւ այս վկայությունը նրանց կենսական կարիքների համար էր։ Մենք հավատում ենք, որ ամենակարող Աստվածը ամբողջ աստվածաշնչի ներկայությունով մեզ հետ կարա խոսի, մեր կյանքը շտկելու, մեր կյանքը դրստելու, մեր կյանքի դժվար, անիմաստ, անհասկացող վիճակները շտկելու համար։ Օրինակ մի բան ասեմ, որ դուք լրիվ գիտեք անգիր։ Օրինակ Աստվածաշնչի մեջ հստակ գրված է, Աստված սկզբից երկինքն ու երկիրը ստեղծեց, եւ երկիրը դատարկ ու պարապ էր, անդունդի վրա խավար կար։ Ինչ գիտես, ով է այդ կարագրի։ Ես ես մի հատ հետաքրքիր բան ասեմ,
Հələ գիտնական չի եղե, որ մի քիչ գիտության մեջ զարգացելը չհարցակվի Աստվածաշնչի այս առաջի 2, 3, 4 գլուխների վրա։ Բոլորը քննել են, բոլորը քննել են քերականությունը, տեսակները եւ այլն։ Ես մի հետաքրքիր բան պատմեմ ձեզ, ուրախացնի։ Ուրեմն ես Մոսկվայի անդերկը հիշի երևի 79 թվին։ Մեր եղբայրներից գնում էին Ամերիկա, տարել էինք ճամփու դնելու։ Եվ ես պարկած էի հյուրանոցում 5 թե 6 տեղեր, կողքս մի հատ հրեա էր պատմել։ Ես հրեան ասեց, Համլետ, լսել եմ, որ դու քրիստոնյա ես, որ դու ես լսել, չգիտեմ, լսել էլի մարդը։ Ասեց, այդ սրտից բաները Աստվածաշունչը։ Ասեց, ի՞նչն է սրտից։ Ասեց, դու գիտես, որ սկզբից Աստված ստեղծեց, Աստված չի, Աստվածները։ Վայ, ասեցի, հիմա դրա համար ենք Աստծուն հավատում, հիմա պատացա, գույնը քցել է, խոսում ենք էլի։ Ասեց, ո՞նց։ Ասի, մենք Աստված ասում է, խոսեց, չէ՞ Աստված, գրած է, չէ՞։ Աստված ասաց, թող լույս լինի եւ լույս եղավ, չէ՞։ Ո՞ւմ է ասում։ Դուք նայեմ ատեն, ես մի հատ ուրիշ աշխարից էի այդ մարդու համար։ Ասեցի, Աստված, Հայր Աստվածը, որ խոսում է, Որդի Աստվածը եւ Սուրբ Հոգի Աստվածը ուն կընդրում են։ Աստված հենց չի կարա խոսալ։ Ես այդ աշխարհում շատ մեծ մի հատ գիտնական կա, դրան շատ եմ սիրում։ Այդ մեծ Python-ի տեսությունը, որ եղել է, որ ոչինչ չի եղել, դա Python-ը առաջացել է։ Այս գիտնականը ապացուցել է, որ ձայնի թրթռոցը եղել է։ Եվ այդ թրթռոցը մեր ձայնի հաճախականություն ունի, որ այդ Python-ն առաջացել է։ Այ մարդ ասեցի, «Էլ ուրիշ բանաձև չունեք, գրեք»։ Չի, ցես բան չիրն, որ այսքան ճշգրիտ հաստատվի Աստծո փառքը։ Եվ ես հիշում եմ այս հրեային, էսի ասում ա, ես հեսա սրան անաստված կդարձնեմ։ Եսի շատ շփոթվեց, եսի շատ ամաչեց։ Ինքը հրեա, ես հրեա չեմ, ինքը հրեայերեն գիտի այդ գինուխտը, ես հեշ չգիտեմ, բայց ես կարդացել էի, որ դա հոգնակի է։ Եվ դրա համար սիրտս հրճվում էր, այն ժամանակ այդպես գրքեր, մրգեր, բան չկար դրա մասին գրված, ոնց որ հիմա ինտերնետով հազար հատ գիրք կբացես այդ տողերի մեկնությունը։ Եվ ես սքանչացա Աստծո վրա։ Ես մարդն ասում եմ, ես ուրախացել, ասի ես ուրախացել եմ Քրիստոսի փառքը տեսնելով, որ իր փառքը ինքը հայտնեց Աստվածաշնչի միջոցով։ Ցի շատ լուրջ հարց է մեր համար։ Եվ ես հրեային հեշտ չեմ մոռանում, շատ ոյոմ մարդ էր, հաղթանդամ։ Եվ ես հիշում եմ իր այդ զարմացած տեսքը։ Եվ այդ զարմացած այդ տեսքը ինձ շատ հուզեց։ Տեսեք ինչ ասում, մեզ ինչ ասում, մեր համար։ Կորինթոսի առաջի գլխի 2-րդ տունը։ Աստված մեզ հայտնեց իր հոգիով, որովհետև հոգին ամեն բան քննում է, Աստծո խորունկ բաներն են։ Սա շատ կարևոր հայտնեցում է։ Մեր նման տկար, կիսագրագետ մարդկանց Աստված իր հոգիով հայտնում է։ Հետաքրքիր է, որ երբ որ մենք առաջի, երկրորդ, երրորդ անգամ միացան նահանգներ էին, մարդիկ ասում էին, «Էս անաստված երկրից մի հատ քարոզի չէ եղել, եկե»։ Ոնց բաներ է քարոզում, որ մեկնություններում չկա։ Իսկականից մենք քարոզում ենք, ինչի Հիսուսը, ինչի Ադամն ու Եվան պահկվեցին ծառի հետևից, շատ զարմացած մեզ էին նայ։ Գալի ասում էին, գնացել ենք հանրագիտարանները բացել, ձեր ասածը չկա։ Ինչու Աստված անուններ դրեց Ադամը, հիշում եք անասուններին անուններ դրեր։ Մի օր մեկը եկավ քարոզից առաջ, միքը մարդ էր դահլիճում, եկավ ասեց, «Լսի, կարող է այսօր էլ Աստծուց խոսաս, ասի, կարող է էլի ծննդոցից, հա, չորսը քարոզ իրար հետևից եղավ»։
Ինչի Աստված Ադամի կողից եւ այն կերտեց, հա, ստեղծեց եւ ատեց սմարտիկ գրված մեն չկա։ Դու լասվի լավ էստեղն էս հանրագիտաններ որտեղից կունենա։ Ասեցի, քանի գնում քելու քանում եք։ Ես կարդացել եմ, աղոթք եմ արել, Աստծո ներքին բաները Սուրբ Հոգին գիտի, մեզ հայտնում է, ինչ կա, Փառք Տիրոջը։ Այսօր մենք բաներ գիտենք, որ շատ քիչ մարդիկ գիտեն, բայց այդ բաների իմանալը մեզ չի կարա օգնի, օրհնի, այդ բաները անելը, ներգործելը, այդ բաների կիրառումը մեզ կարա Աստծո աչքին բարձրացնի։ Հետաքրքիր է։ Հաջորդ շատ հետաքրքիր հայտնությունը Գաղատացից մեկ գլուխն է, առաջի գլուխը։ Պողոս Սարաքելը տարօրինակ բաներ ասում էր այսօրվա կյանքի համար։ Ասում է, Աստված գիտեք ինչ արե, ինձ հայտնել է։ Ինչ է հայտնել քեզ, Պողոս Սարաքելը, լսի ինչ ասում։ Աստված երբ ուզեց, որ որոշել էր իմ մորս որովայնից և իր շնորքով ինձ կանչել, ինձ իր որդին հայտնել, որպեսի նրան հեթանոսների մեջ քարոզեմ։ Եվ Պողոսը նշում է մեր ամենակարևոր բաները, ասում է, չի կարելի մարմնին ու արյանը հարցնել, այսինքն տրամաբանություն գտնել։ Օրինակ տրամաբանությամբ ոնց պետք է հասկանանք, Աստված հողին Ադամին սարքեց, կյանքի շունչը փչեց և Ադամը կենդանի հոգի եղավ։ Մենք այս բանին հավատում ենք։ Սա իրական բանը, սա այս իմ ասածը հայերեն թարգմանած նշանակում է, Աստված հայտնություն տվեց, Աստված մեր նման կիսագրագետ, վատ դաստիարակված քրիստոնեական առումով վատ անաստված դաստիարակությամբ ընտանիքներին մեզ կանչեց ու իր որդուն, իր որդու Փառքը մեզ հայտնեց, Փառք Տիրոջը։ Հետաքրքիր է, շարունակությունն ավելի հետաքրքիր է։ Ես մի հատ բան պատմեմ իմ մասին, չնեղանակ վրեսնենակ, շատ անաստված եմ եղել, շենց շատ էլ հետեց, ոչ ասեմ, այսենց ձերս կպներ, մարդու չէի բարևի, պտի գնայի օճառով լվանայի, զզվող մարդ եմ եղել։ Դարձի գալուցս առաջ Աստված իմ մեղքերը ցույց տվեց, ես ասեցի իմ ձեռները արժանիչի մարդկային աղբը, կեղտը մաքրել ձեռքով, պատկերացրու այդ ձեռքերը ամեն օր լվացող մարդը տենց բան ասում։ Երբ որ քարոզիչները մեր քարոզում էին, որ մարդը մեղավոր է, ես մտքիս մեջ ասում եմ, այ մարդ ինչ մեղավոր է, սոսկալի մեղավոր է, բար չէի գտնում հայրեն, որ մեղքին ավելացնեի որպես ածական։ Սա շատ էական մի հատ հայտնություն էր, ես հավատում եմ, որ Աստված Քրիստոսով այդ բանը հայտնեց։ Հլը տես Պողոսը իրա մասին ինչ ասում։ Պողոսը Աստծո ծառա, Հիսուս Քրիստոսի առաքյալ կանչված Աստծո ընտրյալների հավատքն ու ճշմարտության գիտությունը առաջնորդելու, որ Աստված պաշտության համաձայն է, հավիտենական կյանքի հույսով, որ անսուտը Աստված խոստացած է դարեր առաջ և իր ժամանակին իսկ խոսքի քարոզությամբ հայտնեց, որ ինձ հայտնվեց մեր փրկիչ Աստծո հրամանով։ Ուրեմն հայտնություն է եղել և Աստված այդ Քրիստոսի գաղտնիքը վեր է տվել է Պողոս առաքյալին, ասել բանը ներկած քարոզին։ Սաղս հիշում ենք Պողոսն ով էր, հավատացյալների սպանող, Երուսաղեմի խառնաճիղանչ դարձնող մեկը։ Ես որ սկզբից սկսել եմ վկայել, սաղ մտածել են, որ ես կատակ եմ անում, ով որ ասի ես հավատում եմ, վրեն խնդամ։
բայց հետաքրքիր բաներ կա մարդու մեջ։ Երբ որ Աստված այդ տնտեսությունը տալիս է ձեռքդ, դու փոխվում ես, դու ուրիշ մարդ ես դառնում։ Այդ ուրիշ մարդին մենք ասում ենք նոր մարդ, ասում ենք ահա հները անցավ, Աստված ամեն բան նոր արեց։ Պետրոս Սարաքյալ էս հայտնության մասին շատ հետաքրքիր մի հատ բան ասում։ Կարդամ էլի, դուք էլ լսեք։ Ճիշտ ասած, էսի չէի ուզում կարդալ, բայց հետո դուրս եկա։ Գիտեմ, թե շուտով այս իմ մարմնիցս պիտի մերկանա։ Հայրեն ասած, պիտի մեռնեմ։ Ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսը հայտնեց ինձ, ուրեմն մարդիկ կա, որ իրանց մահը հայտնվում է։ Իրանք իրանց։ Եվ այս մարդիկ Աստծո թագավորության մեջ սրտատրուպ սպասում են մահվան։ Ինչ հետաքրքիր է։ Սա էլ է հայտնություն։ Այս բոլորին այս բանը տրված չի, բայց հետաքրքիր հայտնություն է։ Եվ Պետրոս Առաքյալը այս հայտնությունը ուներ։ Հայտնության գրքի սկզբում ասում է, Աստված ինձ գաղտնիքներ տվեց կամ խորհուրդներ Հովհաննես Առաքյալը, երկող բաները տեսնելու։ Ես խնդրում եմ, սիրելներ, անցյալ անգամ ասեցի, հիմա էլ ասում եմ, 6-6-6, հեսա սկսելու են ժողովրդի մեջ շուխուր տնել, աղմուկ անել, կատակ չեմ անում, սենց սրտից բաներով ձեր միտքը մի ծանրաբեռնեք։ Դուք աշխատեք, ովքեր հույս ունեն, որ Քրիստոսը գալու է, ինչ են անում, ով է հիշում։ Ինքը իրեն մաքրելու գործով պետք է զբաղվի, որովհետև նա ինչ է, սուրբ է, մաքուր է, և այս բանը պետք է լինի քրիստոնյաների հիմնական գործառնույթը։